Եթե ոմանք կարծում ենք, որ մենք մոռացել ենք մեր պայքարի, մեր ներդրման մասին, մեր հողերի մասին, որոնք ադրբեջանցի թուրքերի բռնազավթման մեր հայրենիքի մասին, որ այնտեղ ամնացել, և մենք պետք է հանգիստ մնանք և չխառնվենք այդ գործերին, շատ չարաչալ սխալվում են, մենք կպայքարենք և պայքարենք միջև հաղթանանք։ Հիմք ընդունելով Ադրբեջանի Հանրապետության սահմանադրության համար 52-րդ և 53-րդ հոդվածները, ղեկավարելով Հանրապետության սահմանադրության համար 54, 55 և 56 հոդվածներով Ադրբեջանը հայերի ասամբլեան որոշում ընդունեց Ադրբեջանում առաջկա նախագահական ընտրություններում առաջադրել իմ թեկնածությունը։ Լինելով Ադրբեջանի Հանրապետության քաղաքացի, ես ընդունել եմ այս պատասխանատու առաջարկը և հաստատում եմ իմ պատրաստակամությունը ստանձնած առաջադրանքը պատվով կատարելու։ 1990 թվականից ի վեր Ադրբեջանում կայացած բոլոր ընտրությունները անվավեր են, քանի որ Ադրբեջանի 1 միլիոնանոց հայ համայնքը զրկված է եղել նրանց մասնակցելու հնարավորությունից։ Այդ երկրի հայ իրավատերերը իրավունք ունեն պահանջել իրենց հասանելիքը ու ստանալ փոխհատուցում իրենց վաստակի չափով։ Այս անգամ եզակի պատմական հնարավորություն են ձեռնում մեր մասնակցությամբ Ադրբեջանում կազմակերպել առաջին իրական մրցակցային ընտրություններ։ Մենք ունենք համախոհների ամուր թիմ և հենց որ ստանանք անվտանգության երաշխիքներ, պատրաստ ենք անմիջական մեկնել Բաքու։ Այսօր մենք պաշտոնապես ազդարարում ենք նախընտրական արշավի սկիզբը և կոչ ենք անում հայկական ու ադրբեջանական ԶԼՄ-ներին աջակցել մեզ այդ հարցում։